Հայաստանում այսօր իշխող էլիտայի մասին խոսելիս երկու բնորոշում կա, որ առավել հաճախ են օգտագործում. առանց անցյալի ու անհայրենիք։ Չգիտեմ, թե ով է առաջին այդպես բնորոշել, բայց անշուշտ լինում են դեպքեր, երբ այդ երկու բնորոշումները համաժամանակ են ի հայտ գալիս։ Վերջի անգամ դա տեղի ունեցավ ընդամենը 2 օր առաջ։ Հարցակում մեր ազգային հոգևոր արժեքների վրա։ Ինչ է արել կաթողիկոսը։ Հանդես եկել մարդասիրական հորդորով։ Անհրաժեշտ է համարել այս ծանր իրավիճակում մտածել Արցախի առաջին եւ Հայաստանի երկրորդ նախագահի խափանման միջոցի փոփոխության մասին։ Հաշվի առնելով մասնագետների կարծիքները նրա առողջության վտանգի համատեքստում։ Նա դա չի արել սովորական պայմաններում։ Չի արել, երբ առաջին անգամ էին կալանքի համար դիմել դատարան, ոչ էլ երկրորդ անգամ, ոչ էլ երրորդ խայտառակ դեպքում։ Այդ հորդորով է հանդես եկել մի պայմանում, երբ մահաբեր վիրուսով վարակվում են շատերը, այդ թվում դատարաններում ու քրեակատարողական հիմնարկներում, եւ ռեալ վտանգի տակ է Հայաստանի նախկին նախագահը, որի տարիքը ամբողջ աշխարհի կողմից համարվում է ռիսկային այս վարակի պայմաններում։ Կաթողիկոսը կոչ չի արել քրեական գործը կարճելու, թեև նման կոչով հանդես եկողները գնալով շատանում են։ Նա ընդամենը կոչ է արել ցուցաբերել մարդասիրական վերաբերմունք պետության նախկին ղեկավարի նկատմամբ, որը չի կրում պատիժ, այլ ընդամենը խափանման միջոցի տակ է եւ միանգամայն անմեղ, քանի դեռ չի ապացուցվել նրա մեղքը։ Անմարդկային եւ արժեքներից դուրս հարցակում։ Բոլոր տմարտի գրառումներից առավել ուշադրության արժանի են երկուսը, որոնց հեղինակների գոնե պաշտոնը համարվում է պետական, կոչված լինելով պահպանելու մեր ազգը, երկիրը, պետությունը արժեքներով հանդերձ։ Այս դեպքում այդպիսին է միայն նրանց պաշտոնը եւ ցավոք ոչ ավելի։ Եթե Հայաստանը լինել իրոք ժողովրդավարական եւ պատասխանատու իշխանավորներով նորմալ պետություն, երեք կունենայինք երկու հրաժարական. ԱԺ փոխնախագահի եւ հանրային խորհրդի նախագահի իրենց ներողություններով։ Բայց վստահ եմ, բոլորը գիտեն, այդ ամենը չեն նախաձեռնել այդ երկու անձինք։ Դա իշխանության դիրքորոշումն է, եթե այդպես կարելի անվանել վեհափառի վրա հարցակումը։ Իսկ ինչու է իշխանությունը կատաղել, որովհետև կաթողիկոսը նախապես Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը հորդորի վերաբերյալ չի հարցրել։ Պարտավոր էր։ Իսկ ինչու պետք է հարցներ։ Ինչու է վարչապետին թվում, որ բոլորը, լրագրողները, դատավորները, ընդդիմությունը եւ այլոք պետք է պարտադիր իր կարծիքը իմանան որևէ որոշում կայացնելուց կամ հայտարարություն անելուց առաջ։ Իսկ հիմա պարզվում է նաեւ ամենայն հայոց կաթողիկոսը դրա պարտավորություն ունեցավ։ Ինչու, որովհետև 1.5 տարի առաջ Հայաստանի ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների մոտ 30%-ը իր կուսակցությանը ձայնը տվել։ Պարոնայք, լուրջ, այդքանը հերիք է, որ դուք այլևս բոլորին թելադրեք ձեր կամքը, ճաշակն ու կոմպլեքսները։ Մեր հանրության հիմնական խնդիրն այն է, որ չենք վերլուծում, չենք գիտակցում, խորամուխ չենք լինում իրողությունների ու գործընթացների բուն էության եւ պատճառների մեջ։ Ի վերջո կլինի մի ժամանակ, երբ յուրաքանչյուր սթափ դատողի չհամարենք այս կամ այն գործչի կողմնակից կամ իրենց լեզվով ասած ծախված։ Ռոբերտ Քոչանի մասին խոսք ասելիս նրան չհամարենք քոչարյանական, մյուս դեպքում սերժական, լևոնական, նիկոլական, այլ կարող են լինել մարդիկ, որոնք պարզապես ճշմարտախոս են, մտահոգ են, ասում են իրենց դիրքորոշումը, որը թեև ցանկացած դեպքում կարող է որևէ մեկի շահից չբխել, բայց դա անխախտ դիրքորոշում է ու իրավունք ունի լինելու։ Դա ազատ մտածելու, ազատ արտահայտվելու իրավունք է, որն ունեն բոլորը։ Ու պատկերացրեք նաև մայր աթոռը եւ կաթողիկոսը։ Այս ընթացքում բազմաթիվ գործիչներ, մշակույթի, քաղաքական, իրավական կարծիք են հայտնել, թե այս հնչեղ գործի, թե երկրորդ նախագահի կալանքի մասին, ու այդ կարծիքները հաճախ համընկել են։ Իսկ ինչու իշխանությունը չի ուզում հասկանալ, որ եթե բացի իրենից մյուսները հիմնականում մեկ այլ բան են ասում, ուրեմն խնդիրը իշխանության մեջ է, կամ առնվազն իրենց պատկերացումների։ Եթե վաղ թե ուշ բարձրաձայնում են, ուրեմն խնդիրը կա, ուրեմն մի բան այնպես չէ, ինչպես որ ցանկանում է մեզ հրամցնել իշխանավորը,
ինչ աներ խնդիրը լուծելու համար։ Գնանք բարձրաձայնողին գնդակահարելու ճանապարով, թե լսենք, փորձենք հասկանալ, թե կուզ եթե մեր սրտով չէ այն։ Պարզվում է մեր երկրում այլևս առանց վարչապետ Փաշինյանի համաձայնության ոչ ոք իրավունք չունի կարծիք հայտնել, եւ իրավունք չունի կարծիքը հայտնել Նիկոլ Փաշինյանի ու նրա իշխանության պատկերացումներին հակառակ։ Լինի նա բանվոր, լրագրող, նախագահ ու այսօր պարզվում է նաեւ կաթողիկոս։ Հիմա ինչ։ Հայաստանը ժողովրդավարական պետություն է։ Անկախ ու ազատ են դատարանները, մամուլը։ Ազատ են քաղաքական գործիչները, մտավորականները, հոգևորականները, բայց երբ խոսում են իշխանության համար հաճելի տեսանկյունից։ Հակառակ պարագայում վերջինս ֆա սրահանգ է տալու իր մանր ու մեծ ստատուսչիներին։ Բա դրա համար էինք Նիկոլի հետ քայլում ու պարկում փողոցներում, կասեն իր ժամանակվա կողմնակիցները։ Կա աշխարհում այլ պետություն, որի ղեկավարությունն աշխարհիկ ու հոգևոր արժեքները չի խորսում հավասարեցնել գետնին։ Մեկ Հայաստանի մասը համարում է նարկոտրաֆիկի կենտրոն, մեկ էլ հեշտությամբ երկիրը հայտարարում է ահաբեկիչների համար զենք տեղափոխող, մեկ ուրիշ անգամ էլ հայտարարում է, որ ռազմամթերք ունի, որը անպիտան է ի սկզբանե։ Երկիր, որ հպարտանում է իր ազգային ու հոգևոր պատմությամբ, բայց Մայրաթորի հասցին պաշտոնյաների անպատվությունները հանդուրժում են։ Հարգելի քաղաքացի, մենք առանց գիտակցելու դա հանդուրժում ենք, մենք անտարբեր ենք, մենք հանդուրժեցինք, երբ մեկ անգամ արդեն շրջափակեցին եկեղեցու դուռը։ Մենք անտարբեր եղանք, երբ մեր պատերազմի հերոսների նկատմամբ շինծու քրեական գործեր հարուցեցին։ Մենք անտարբեր եղանք, երբ մարտնչող տգիտությունը հասավ երկրի թիվ 1 քաղաքական հարթակ, ազգային ժողով։ Խոսքը միայն վերջին շրջանի խորհրդանի մասին չէ, այլ առհասարակ։ Իհարկե, հիմա էլ ավելի վատ է վիճակը, ու մենք դարձյալ անտարբեր ենք։ Շատ ենք սիրում ասել, որ մենք մոռացել ենք մեր ազգային արժեքները։ Իսկ միգուցե մենք ուղղակի դրանք չենք հասկանում, չենք գնահատում, ըստ արժանվում։ Ունակ չենք։ Ունենք արժեքներ, պատմություն, եկեղեցի, հերոսներ, պատմական դեմքեր եւ այլն, բայց այդ ամենը իրականում մեզ համար արժեք չեն։ Հուսով եմ այդպես չէ։ Ով կմտածեր, որ եկեղեցին դարեր շարունակ կռիվ կտա հազար ու մի թշնամու դեմ, ու այսօր հարված կստանա ոչ թե պարսիկ, թուրք կամ բոլշևիկյան, այլ Հայաստանի անկախ իշխանությունից։ Այսօր մենք կռիվ ենք տալիս մեր ազգային արժեքները իշխանությունից փրկելու համար, վաղը պայքարելու ենք հավատի համար, նախանշանները կան, որ մենք պայքարի լուրջ առիթ ենք ունենալու։ Երբ ասում ենք, որ օրենսդիր, գործադիր, դատական իշխանություններն իրենով անելուց հետո իշխանությունը կանցնի մամուլին, սխալվում ենք։ Ոչ միայն ազատ մամուլին, նա զուգահեռ անցել է նաև եկեղեցուն, որովհետև Հայաստանում իշխում է, ինչպես վերջերս հաճախ ենք լսում այդ բնորոշումը, առանց անցյալի, առանց գաղափարի, անհայրենիք կերպարների խմբակ։ Հիմա դիմեմ ձեզ, իշխանավորներ, հասկացեք, կաթողիկոսի հայտարարությունը հերթական առիթն էր ձեր սխալն ուղղելու համար։ Սա եւս բացեք թողնում։ Արդարադատությունը, հավատքը, եկեղեցին, պետությունը վերջի վերջո կենթանի օրգանիզմ են, իսկ բոլոր կենթանի օրգաններն անհրաժեշտ են նորմալ կենսագործունեության համար։ Դրանցից, երբ մի կարևոր բանի կպնում ես, վնասում ես, քայքայվում է իր հետ մաշելով մնացած կարևորն ու անհրաժեշտներին։ Մենք թողել ենք ամեն ինչ իշխանության հույսին ու ձեռքին, ու նա ռետինն առած ջնջում է ինչ պատահի, այսօր պետք է մեր արժեքները, եկեղեցին, վաղը մեր պատմությունը եւ ինքնությունը։ Ինչ է եղել, որ կմտածենք։ Երեքայ ենք, վաղը կարող ենք մոնղոլ լինել, ինչ տարբերություն։ Բա գիտեք ինչպես են ներսից քանդում, նույնացնում ու կլանում փոքրաթիվ ազգերին։ Այ հենց այսպես։ Այն ազգը, ով չունի իր ավանդույթները, տոները, արժեքները, հավատքը, թույլ է, գաղափար առանձնապես չկա, հերոս էլ չկա, նպատակ էլ չի ունենա, երբեք։ Եթե նպատակ չունենք, կծառայենք այլոց նպատակների համար։ Ինչ է եղել, որ… Կարճ ասած դարձի եկեք, ներողություն խնդրեք,
Կաթողիկոսը ձեզ առանց դրա էլ կների, իրավունք չունի չներելու։ Նա հոգևոր հովիվ է եւ բոլորիս նայում է նույն աչքով։ Վաղնա ձեզ համար էլ կաղոթի։